Kim kef lava assessor hangi stanımı verren kanka çem kara var geldi. Oh,
Seni gafetörüme gitmem. Day dam daram day. Ho
ամուսինս սիրտ խոսավոր թանգարանը մտածում։ Որ թանգարան։ Աչում էի քացի չէր սпасում։ Ոցը փող թասած սեղանը բացվում։ Մամանաման ջանը, մամանաման ջանը։ Հայլի ուսես մետա։ Ջան, ջան։ Vai ele aqui, mano.